Մենք հոգի ենք եւ մարմին։ Շատ անգամ մենք մեր մարմինը դարձնում ենք կուռք, բայց այդ մարմնի մեջ թաքնված հոգին գանձեր ունի։ Ամբողջ հարստությունը մարմնի մեջ չէ, այլ հոգու մեջ է հարստություն։ Եւ մենք ցավոք սրտի հոգուն ծառայելու փոխարեն մեր մարմնին ենք ծառայում, մեծարում ենք մեր մարմինը, խնամում ենք մեր մարմինը, ցանկություններն ենք կատարում, պաշտում ենք, երկրպագում ենք, մեր մարմնական ցանկություններով ենք ապրում։ Ուզում ենք վայելել ոչ թե հոգով, այլ մարմնով, բայց մարմնով չես կարող վայելել, հոգով կարող ես վայելել։ Եւ այդպես անընդհատ աղքատանում ենք, եթե մարմին ենք ծառայում։ Անընդհատ գայթակղվում ենք մարմնի ցանկություններով եւ անընդհատ հոգով աղքատանում ենք։